Հայաստանը եւ վերջ հաղորդաշարն է եթերում Սիրելի ռադիոլսովներ ձեր ռադիոընթունիչը FM 106.5 հաճախականության վրա կամ դուք լրատվականը մուլտիմեդիա հարթակի բաժանորդ եք։ Մեկ շապատ է անց է, պարոն Վարդանյան, շապատը իրականում իրադարձություններով այնքան է լի չեր, բայց երեք ժառաչերը Վարչապետ Փաշինյանի մամուլի ասուլիսը տեղի ունեցավ։ Ահա ուստայեմ հետեւել եք մի քանի կետ կարանձնացնենք Երևի թե կարծում եմ որ ամենակարևորը համազգային խնդիրներից Արցախի բանակցությունների մասին զրույցն էր որտեղ վարչապետը ես հիշեցնեմ ըը ռադիոլսողներին, որտեղ վարչապետը պատասխանում էր այն մեղադրանքներին, որ նոր կառավարությունը կործրել է Սերսարքսյանի ռեզուլտատները, որը որ նա հասել էր, վարչապետն էլ դրան հակառակ պատմում էր, թե ինչ փաստաթուղթ կա սեղանին դրած, այս դասական փաստաթուղթն է, որը որ կարծում եմ բոլոր նախագահներն նա են քննարկել Հայաստանի բոլոր ղեկավարները 7 ժողանների հանձնում դրանից հետո ժամանակավոր ստատուս եւ այլն եւ այլն, որտեղ վարչապետն ասում էր, որ ցանկացած պահին Հայաստանը կարող է վերադառնալ այդ կետին, եթե այդ կետը ինչ-որ մարդկանց դուր է գալի։ Ոնց եք կարծում։ Կարճիշտ ասած, մի մiban pasta, որ Հայաստանը շարունակում է հրաժարվել ինստյուտիոնալ քաղաքականությունից, որտեւ ինստյուտիոնալ քաղաքականությունը կարող լինի միայն վերամիավորման առաջընթաց առաջ ապահովելու գործում, այտեղ որևէ բան չենք նկատում, չենք նկատում դա նաև Արցախի թեկնածուների տենց առանձնապես բացի ռետորական ինչ-որ բաներից, այ, այն կողմից չենք նկատում, ես կողմից չենք նկատում, եւ, և այդ առումով ես, ասենք, առանձնապես փոփոխություն չեմ տեսնում, ասիկի իշխանապողությունից հետո, ասեն փոփոխություն չեմ տեսնում, եւ այդ ասացը դիտարկում եմ զուտ որպես նախկին իշխանությունների կամ նրանց ժառագորների հետ վեճակռիվ, որը որ հետաքիր չեմ համարում։ Հա, մյուս կողմից էլ ամենայն հավանականությամբ նու դատելո միջազգային կառույցների warkagցին Ամեն հավանականությամբ որոշակի ճնշումն է նվազել արցախի հarcում որովհետև տենց ինտենսիվ բանակցային process-ի ինչ որ ճնշումներ բաներ չեմ տեսնում ենթադրում եմ են, որ դա կապված է մերձավոր արևելքում սпасվելիք հետագա սրումների հետ այսօր կարծում եմ որ, որ միջազգային հանրությունը համենայն դեպս շատ լավ չի կողնորոշվում թե βέρչի ինչ սցենարа գնալու եւ ոնց է գնալու։ Պարոն Վարդանյան, մինչեւ հարցի geոքաղաքական մասին հանրադառնելը ես փորձեմ իմ իմ հասկացածը, ասեմ, հա, վարչապետը ոնց է նկարագրում իր ու նախորդ իշխանությունների տարբերությունը։ Ինքը ասում է, որ նախորդ իշխանությունները այս փաստաթղթի շուրջ բանակցում էին, ես չեմ բանակցում։ Դե sense կարամ ասեմ, էլի նախորդ իշխանությունների վրա այն ժամանակ ճնշումը ավելի մեծ էր, մերձավոր արավելքում այդքան սուր չէր։ Հիմա այդքան մեծ չի ճնշում, այո, որովհետեւ նոր դիսպոզիցիա թի դի գնա, հիմա Պարագաստանի, Իսրայելի, Միացյալ Նահանգների եւ այլ այդ խնդիրների շուրջ այդ դիսպոզիցիան Ա, հստակ չի, որ եթե Միացյալ Նահանգների քաղաքացին հստակ չի, եւ քաղաքացին հստակ չի մի պատճառով, որ Դրամփի ընտրությունը դեռ տեղի չունեցա։ Ես կարծում եմ, որ ամսի 20 նոեմբերի 6-ին է, թե 7-ին է այդ ընտրությունը, դրանից հետո Ա, շատ ավելի կհստականա։ Այսինքն, եթե տրամպին ֆիզիկապես չվերասնեն, իմ կարծիքով նա կանտրվի։ Այս երբ որ ընտրվեց, այնինչով մենք միշտ խոսում էինք, որ թե 트رمپը թե սինդիպինա, խնդիր ունեն լիբերալներից ազատվելու եւ ազատվելու են, ապա այդ ազատման process-ը միևնույն է դենալու է, ասենք, տանկամ եթե 트رمپին ֆիզիկապես ոչ չացնեն կամ վերացի ինչ որ քիչ հավանական է կարծում Չէ, ես չեմ կարծում քիչ հավանական է, դա նորմալ է էլի, բայց այցելնողները կարնովազը մի քանի հատ ፕրեզիդենտ գոնե ունեցելա որ վերացրեն, չեմ կարծում որ դա ինչ-որ تنس շատ արտառոց մի բան է, սովորական կարա մի բան լինի, այդ պայքարը վերջի փուլն է մտնում, գիտեք, Սորոսը հայտարարեց որ 1 միլիարդ տալիսա ը բանի դեմ պայքարելու հա այդ իր ասած դիկտատորների դեմ պայքարելու խոսքը ինձ իբենի եւ տրամպի մասին է մի միլիարդ փողի չի Պուտինի մասով չէր ոնց է կարծում Պուտինը նոր ինչ որ ուզում է մի թեթև անել լեվոր པարտ չի էլի Պուտինի մասին խոսենք Ռուսաստանում իրավիճակը հա ես կարծում եմ որ նոեմբերից հետո մենք նոր դակը տեսնենք Ցավալին է նա, որ Հայաստանը մտնում է նեոլիբերալների երկիր իր բոլոր կառույցներով, միջազգային նեոլիբերալիստական կազմակերպությունների այթվում Սորոսի գերշխանությամբ եւ այլն։ Դրա համար կարծում եմ, որ մենք ուրիշ այսքան մեր մոտ լիբերալների վերացումը ը գնալու է էլի նույն ձևի, այսինքն մոտարապես այդ նույն ժամկետների մեջ եւ դա սпарնում է Նիկոլ Իշխան Նիկոլ Փաշնյան Իշխանցյանը նի կարծում եմ որովհետեւ չեմ կարծում որ նա կարողա ապացուցել որ ինքը նեոլիբերալ չի եւ որ իր թե կուսակցությունն է թե իր գործողությունները թե մեր կենտրոնական բանկի արկայությունը թե մեր օրենքների արկայությունը հստակ ցույց են տալի, որ նոր իշխանությունը ոչինչ չէ ուղի տարբերվում այդ իմաստով տնտեսական քաղաքականությամբ ուրեմն չի տարբերվում նախին, նախին, ըստաց Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան եւ Սերսաքսյան իշխանություններից եւ ինքն է նիոլիբերալ քաղաքականություն ավարում եւ ինքը բնականաբար այդ հարվածները ստանալու է, որովհետեւ եհե թե ոնց կլինի դա չեմ կարող ասեմ, բայց լինելու է մի հատ վիճակ, երբ որ այդ նեոլիբերալ ուրեմն անձեվանոցներ, բաներ, զոնտիկներ ուրեմն ուր վերանալու են։ Իսկ վերածման պայմաններում ի՞նչ ուժեր հայաստանում ուրեմն կուտտվեն դրանից, դժվարանում եմ ասել, էլի։ Հա, բայց կարծում եմ, որ էս է խնդիրը։ Ռուսաստանի մասին խոսեցինք։ Մեր ողերին բարեկամի մոտ մեծ փոփոխություններ են տեղի ունեցել, որը ու մենք դս այդ չենք հասցéré քննարկել, որտեվ այլ հարցեր էինք քննարկում։ Գնաց Մեդվեζεվի կառավարությունը եկավ Միշուստին ազգանունով մի մարդ, քաղաքում ըմբոցում են, որ մի կեսով ինքը հայ է։ Ահա։ Աստեղ իմոտ երկու հարցը առաջանում։ Ա երեք։ Ինչու գնաց Մեդվեζεվը արդյոք Միշուստինը մնալույա երկար և արդյոք Ձեր կարծիքով դա ազդի ռուսաստանի քաղաքականության վրա, որ ռուսաստանի երկրորդ մարտը մի կեսով մեր համա համ, համ, մեր ազգակիցն է։ Նու առաջին ին, հարցը, ինչի փոխվես կառավարությունը երկու պատասխան ունի, մի պատասխանը <li>մեն շատ են խոսել դրա մասին, Պուտինի անվտանգ եւ առժանապատիվ հեռանալու process նա տեղի ունենում։ Նախ մեկ երկրորդը բանն է այսինքն այդ ճնշումը որ տրամփնուս ինձի պինը լիբերալներին հերաշնելու ուրեմն քաղաքականություն են իրականացնում աշխարհում փոխելու ֆինանսական համակարգը եւ այդ ֆինանսական համակարգը փոխելու համար պետք է լիբերալներին երաշտներ բայց իշխանությունը հատկապես ռուսաստանը ամբողջությամբ լիբերալների ձեռնա եթե միացալ միաց նա անգլերենի քեսի ձեռնա Չինաստանում ասենք ինքը ռեգուլյար այտենց աշկե քո գնդակ արում է լիբերալներին էլի բայց բանը ռուսաստանում ամբողջությամբ այն ռեալ լծակները որտեղ փող կա բանկը այտեն դրանց ձեռնա հիմա այդ երկու այդ երկու ճաճներ եւ իհարկե դժգոհությունա որ տարի սկզբից հիմա եղանակները հստակացավ, այս դժգոհությունները գնալու են։ Հիմա այս դժգոհությունները ո՞նց են արկավորելու, չեմ կարող ասեմ, բայց հաստատ գնալու են։ Եվ դրա հետ էլ կապված, կարծում եմ, որ կառավարությունը փոխվեց։ Ինչի՞ بەرևս մի շուստին, մի շուստին, այդ 10 տարիա հարկային նի ղեկավարնա, ինքը ինժիներա համակարգերի մասնագետ է։ Եվ այդ համակարգն է, այդ մարդ ու մոտ տեղադրվածը։ Եվ ինքը ըստ էության ամբողջական ինֆորմացիայով տիրապետում է թե ֆինանսական հոսքերը ո՞նց են գնում, որ հոսքերն են դուրս գալիս, որը գալիս է, այսինքն ինքը ալտերնատիվա նեոլիբերալ կենտրոնական բանկին, որը եւս հա ուրեմն նա իր համակարգը ունի հետախուզելու եւ կազմակերպելու փողերի յեղը Ռուսաստանից։ Իսկ Միշուսինը կարող է ասել թե ինչա կատարվում։ Ահա, Երևան, ես աշխատում եմ հետևել ռուսական բոլոր դեվերների վերլուծաբաններին, շատ են վիճում նույն հարցի շուրջ, չի մասին, որ մենք ի՞նչն ենք խոսում, այլ բոլորը միանշանակ ընդունում են, որ Միշուսինը գերազանց մասնագետ է։ Չէ, դու գերազանց մասնագետ է, այդ ինքն իրամար կարա լավ գերազանց մասնագետ լինի, սա այդքան քաղաքականության հետ կապ չունի, այսինքն այն չի, որ իրանք ուզում են ռուսաստանում ինչ-որ մի լավ բան անել և գերազանց մասնակից չկար, ելեցին մի շուստին։ Այս է հետ այի հարցում, այսինքն պնդում եք, որ խնդիրը իր մասնագիտական ունակությունները, այսինքն առաջնայինը չեն։ Առաջնայինը չեն, առաջնային խնդիրն է, որ ինքը տիրապետում է ամբողջ ինֆորմացիային եւ կառավարմանը, ինքը շատ ավելի առաջնային մարտակա աստա ասենք մեդվեդը, որը գլամուր բաներ է, ասենք։ Հա, եւ հիմա ի՞նչ է կատարում։ Էլի կարծում եմ, որ այո դե ուզում են կան բանը փոխեն, համադրությունը փոխեն, խոսքը գնում է ռուսավետի մասին, բան եւ այլն, բայց կարծում եմ, որ սա իհարկե կփոխեն ռուսավետ բանըս արքեն, բայց դա չլինի այն իրական մարմինը, ես համազայն եմ որոշ ռուսական վերլուծաբանների հետ, որոնք ասում են, որ ավելի սա բանն է, առասպել է Իսկ իրականում Պուտինը որպեսի ապաուվի անվտանգ յելքը պետք է շարունակի արտաքին քաղաքականությունն ու ուժայիններին կարգավորելը, իսկ դրա համար մենակ մի մարմին կա, որը տենց բան չի, դեպուտատական մարմին չի, այլ պետական խորհրդի նման, դա անվտանգության խորհուրդն է։ Ամենայն հավանականությամբ որտեղ է լինի պուտինը, այսինքն ինքը ինքը հայտնվելու է անվտանգության խորհրդում, նաև, այսինքն ինքը կունենա ինչ-որ X պաշտոն եւ նաեւ անվտանգության խորհուրդը, հենց պատկապես այնտեղ եւ գուցե համանդության մեջ ավելի անվտանգության խորհրդի դերակատարումը ուժեղացվի եւ ընդհանրապես 6-7 ամիս հետո այդ նոր պետդոմը, պետք է ունենա նոր կառավարություն։ Իսկ հիմա այդ նոր կառավարությունը մի շուտ է կլինի թե ով կա լինի արդեն պարզ չի այսինքն շուստինի կառավարությունը առայժմ ինքը մնում է ժամանակավոր կառավարության կարգավիճակում նաեւ որ եթե այնտեղ հայը արուն կա բանը շուստրի հայը 6-6 ամիս ունեն օգտվելու դրանից էլի բայց ես հիս կասկածում եմ էլ այդ ծովորաբր այդ օգտվողները Հայաստանի օգտին չեն օգտվում, այլ ինչ որ բաներ։ Իրանց օգտին են օգտվում։ Նա իմաթո իրանց օգտին օգտվում են, հա, Հայաստանի վնաս չտան կարևորն է դա։ Հա, մեր արումով պետք է ասեմ, որ մենք ինքներս մի շուստինին հราวիրել ենք համաշխարհային կոնգրեսին եւ նա բավական հետաքրքիր ելույթ ունեցավ եւ դրա բոլի դրացիական լավ դրամադրված էր, որովհետեւ երկրի նկատմամբ Այդքան մասով ամեն ինչ նորմալ է, բայց քանի որ քնդիրը շատ ավելի գլոբալ եւ геոկահական է եւ մեծ խնդիրը, չի, թե, է քնդիրը, այտեղ ասենք եական չի թեմի շուստինը կը մնա, չի մնա, ըստի շատ ավելի էական է թե ինչ ուղությամ գնա Ռուսաստանը։ Նա ուրեմն ինքը ինիցիատիվա կը վերցնի այդ լիբերալներին մահանելու, որովհետեւ կառավարությունը բան չի փոխվի։ Իրականում ռուսները խոսում են որ շատ բանա փոխվա, բայց այնտեղ կարծեմ բանի սպորտի նախարարը փոխվա, մշակույթի եւ չգիտեմ ինչի, այսինքն որ իրականում փոխվել են բոլորը, բացի արտգործ նախարարից ու պաշտպանության նախարարից, այսինքն լիբերալները մնացել են պաշտոնի, ֆինանսական բլոկերը, տնտեսական բլոկերը եւ այլն, ասես թե իրական փոփոխություն սպորտ մշակույթ ու չեման 3-4 տեղ ա ըղե նընդцоր այդտեղ որևէ սпасելիք չկա եւ դա իմ կարծիքով նշանա որ ռուսաստանում այլ ավելի վատ է գնալու իրավիճակը ղազախական սցենարին նման չի այնազարբայեվը նմանա բայց նազարբայեվը նայ ոնց ող ավելի այնտեղ նազարբայը ճիշտ է գնաց պետ խորդ ճիշտ է բան բայց այնտեղ իշխանությունը միանշանակ վերցրեց Չինաստանը այə դա ոնց որ Նազարբայևի համար իրենց առաջարկած անվտանգ տեղն էր այսինքն ընդհանուր համաձայնության եկած անվտանգ տեղն էր ստեղ մի քիչ ուրիշ է ստեղ մի քիչ ուրիշ է ստեղ շատ շատ է ծածկված միացյալ նահանգների ինտելյուենցիայի արդյունքներից ու պուտինը հիմա տեղավորվում է այդ անվտանգ տեղում սпасելով այդ արդյունքները բայց իր հաշվարկը իմ կարծիքով այն է, որ Պարզա որ իրավիճակը Ռուսաստանում չի լավանալու, այլ հակառակը վատանալու ամի է, ամիսուսինը որևէ բան չկարելու անե, եւ այդտեղ խնդիրն է նա, որ Պետդոման նոր կառավարություն երբոր ընտրեց, ապա Պուտինի պատասխանատվությունը, Պուտինը պատասխանատվության տակից փախնում է։ Այսինքն, երբ որ ասում են՝ վիճակը վատ է, հա, ինքը ասում է, ես ինչ ասեմ, նայեք Պետդոմանը, а ու այդ հարվածը գնումա պեդումայի ուղությամբ էլի այսինքն նույնքանով իրանք հաջողի փախնա չգիտեմ բայց ՀԱՄՆԴՊ-ս անվտանգ եւ արժանապատիվ հերացման օպերացիա է գնում ոնց որ Սարսաքսյանը արեց Հայաստանում։ է. Ես ռուսական վերլուծաբանների մոտ մեծ հաշվ 2 բևեր եմ տեսնում որ Պուտինը մնում է հավերջ սամանադրական փոփոխությունների արցունքով։ Կամ Պուտինը ծեր ասածով արժանապատիվ հեռանում է։ Կա արդյոք սցենար, որ ինքը հավերժ մնալու ցանկություն ունի։ Ես չեմ կարծում, որ քաղաքական процеսները ինձ են, որ ինքը հավերժ կարող մնա։ Մուակի աննա լա, որովհետև եթե սենս շարունակվես Ռուսաստանը Արնովազ Սիբիրից ընկոմ կող բան է, Ուրալից ընկոմ կործանում է եւ դեզինտեգրացիայի խնդիրա Պուտինը մենակ նրա համարա, որպես բանանի ղեկավարի միջուկային զանգի հետ կապված խնդիրներ, այսինքն այդտեղ ես ուրիշ բան չեմ տեսնում, այսինքն ինքը հսկա հضور աջակցություն ունի Միացյալ Նահանգներից, իշխանել հրետորաբանությունը ճալբեր է, բայց պետք է հասկանանք, որ ամոչ բացի այն ահրելի քանակի միջկային վարելիկի որ ռուսաստանը ծրի տվեց Միացյալ Նահանգներին եւ միջեր հիմա Միացյալ Նահանգների ատոմային էլեկտրակայանները դեռ վերան աշխատում բացի դրանից ռուսաստանի այդ գործարանը որ այդ վարելիկը արտադրումա դեռ կա եւ Միացյալ Նահանգների ուշքումիդքա այդ գործարաննա ու ինքը իրականում Պուտինի հիմնական դերը օպոհվել, ուրեմն էներգետիկ անվտանգությունը միջազգային հանձնարարների ու կիրառելով հայերենաս իրական ճակերտերի մեջ ռետորաբանություն, որ ժողովրդի իրանջուտի։ Այսինքն հայերենաս իրական ռետորաբանությունը կամ ասենք նման գազագերբությունների արկայությունը Ռուսաստանում ելև դրանով է պայմանավորված։ Այսինքն ամերիկացիներն ասում են, եթե Ձեր ժողովրդին օկնումա որ Իրան քաղաք մնան ፕրեզիդենտի շուրջ այդ վետրաբանության շուրջ խնդրեմ դուք ինչ կան ուզում ես որ մենք հայոյան ինչ անեն հա այսինքն ես որևէ հերանեկար չեմ տեսնում եւ դա չի երևում հա ռուշ ազգը հզոր ազգа եւ հզոր ինտելեկտուալ պոտենցիալ ունի միջայժամ բայց այդ պոտենցիալի իրացումը իրականացումը ես դեռ չեմ տեսնում մեր տեղական օրակարգին վերադառնանք։ Ա մամուլի ասուլիսի ժամանակ վարչապետի 100 կետերի մեջ չկա արմատ լաբորատորիաները։ Կապում եք այս գործը ընթացած ծեր եւ նախարության միջև ցած կոնֆլիկտին, կարծում եմ, որ սա ա, արդեն կոնֆլիկտ է։ Ես չեմ կարծում, որ կոնֆլիկտի խնդիրը գլոբալ կոնֆլիկտի խնդիրն է։ Ա ես կարծում եմ, ուղղակի նոր իշխանությունը տակեր որ նոր եկե Արմատը շատ հայտնի էր եւ քաղաքական իմաստով բան իմաստով շահեկան էր եւ մենք Արմատի աջակցություն ստացանք ես կարծում եմ որ բացի սա ոչ միայն այս կնախարարի կմահացքնա ոչ միայն այդ կոռուպցիոն ռիսկնա որ մենք տեսել ենք Ահա, ո՞տով եմ ես գիտի եվրոպացիները շահագրգված լինեին ստիմ կրթության, ինչի պետքա իրենք տանային փողտային շենք սալքել։ Մենակը տային արմատա կասայինն ապուջան։ Եթե ստիմ կրթությունը եվրոպայի համար շատ կարևոր է, այս կարծում եմ, որ ա, ամեն դեպքում կա նաև արտաքին արկելք, որ տեխնոլոգիական կրթությունը չզարգանա։ Ինչ-որ տեխնոլոգիական բիզնես ինչ է կարող խանգարել, որտեղ ինքը անկախալի բիզնեսը, բայց կրթությունը միշտ պահանջում է պետական ներդրումներ, պետական յենթակառուցվածքа եւ այլ եւ այլը, այսինքն պետք կարծում եմ, որ այդ ընկեցնա, որտեղ կարելի է խոշնդոտել։ Նու դրա ծուցիչի իմ կարծիքով բանը, գիտե ի՞նչ է, հետախուզությունն է միշտ նայում է, ոչ թե այն ինչ որ կա, այլ ինչի չկա։ А եւ այսիկա խնդրը տեսնում է նրա մեջ ինչը չկա։ Հիմա կարծում եմ Նիկոլ Փաշինյանի ճառում դրա բացակայությունը նշաններից մեկն է, որ մենք բացի ամեն ինչից ունենք նաեւ արտաքին արգելքներ։ Անտիտը <Höly> տեղ է տեսնում նոր բտարամ։ Եթե օրինակ Նիկոլ Փաշինյանը չհասեր, հասեր Արմատի մասին, ես դեռ կմտածեի, որ միայն նախարության ներքին սաբոտաժնա եւ նախարի սաբոտաժնա բանի կառավարության, որը որ պայմանավորված է կոռուպցիա գործակի կասկածող -կաս -կաս էլի։ Բանվարդանյան, մեր ժամանակը ավարտվում է։ Վերջին հարցը երևի թե դա մարմատի վերաբերյալ, քանի որ շատ ենք այս տավարից խոսել, այդ ծրագրի մասին ու շատ սրտացավ ենք այս ծրագրի համար։ Ա կան արդյոք սցենարներ ծրագրի զարգացման, թե դուք կարծում եք, որ դրա անհրաժեշտությունը դեռևս չկա։ Խոսքը գնում այն իրավիճակի մասին, երբ չի, չլ, եթե չլինի չլ, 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 պետական աջակցություն։ Պետական աջակցությունը երբ կլինի, եթե պետական աջակցությամ բացակայությունը վտանգի իշխանության ռեյտինգին։ Նուակն այդ վտանգում հիմա կախված է մակարդակից եթե այդ արմատիկը ֆինանսավորել է կամ արմատին խոշնդոտել է բերի կտրուկ ուրեմն իշխանության ռեյտինգի անկման եւ որը հեշտացնի իշխանապողությունը ապա իշխանությունը կխառնվի հետ կգա հետ կգա կասի ջանդա արմատը անենք հետո մեզնից հետո է կողնել արմատիկը խոկոթանալ է ասենք Ա, ոնց որ եղել է միշտ էլի, այսինքն թեխնոլոգիական զարգացումը, խոջնդոտ մեր եւ Ռոբերտ Քոչյանը եւ Սավսակսյանը եւ հիմա նոր իշխանության ժամանակ էլ, ասենք, բանը, այն իշխոր եղել է, գիտեք, դա մեր միության զերբերումն է, թե նախարարության ստեղծումը, թե ռազմավարտնաբերության բանակից դուրս գալը եւալ եւալ։ Սկզբ etենք մենք արը, իհարկե ոչ մեկ մեզ դրա համար բարի խոս չի ասել անգամ համաշխարհային կոնգրեսը Հայաստան べるելու համար էլի, ասենք մարտի կալանում են, այնուհին ասենք Նիկոլ Փաշինյանը իր ուրեմն, չէ, Պողո Վարդանյանը, արթարության համար պետք է ընդունենք, որ 100 կետի մեջ կա, չէ, կա կոնգրեսը, բայց չկա ովեր կազմակերպել կոնգրեսը։ Չկա ովեր կազմակերպել կոնգրեսը, թվումա թե այդ կոնգրեսին Կիրանով վոտով եկել էր Երևան, տենց չէ եղել ուրեմն կոնգրեսի համար մենք કરીվենք տվել 2005 թվականից ամեն տարի եւ մենք հսկայական ծախսեր ենք արել մի քանի կոնգրեսների անթատ մարտիկ ենք ուղարկել ուսումնասիրել են կոնգրեսի անցկացումը մասնակցել են տենդերների շահել են շահելուց հետո աշխատանք են կատարել եւ այլ եւ այլ այսինքն այդ նույն կոնգրեսի կազմակերպչական էլի բայց այսքան ժամանակ օրինակ ոչ ոք իշխանությունից էլի ես չ, չգիտեմ կարողան մեր աշխատակիցներին ինչ որ մեկին зерքը սխմել են ասել են ապրեք հա գոնե շնորհակալություն չէ ապրեք просто լավ է գալը բայց ամենհանդեպս ես տեղյակ չեմ էլի գոնե դրա մասին դա խոսում է կարծում եմ ցածր է մոցիոնալ ինտելեկտի մասին ու էմոցիոնալ ինտելեկտը դիդեք մարդկանց այդ արաբերվելու հիմնական ինտելեկտն է որը շատ մեծ եմ, իմ համար դա ոչի բան է ասես ես չեմ ակնկալել երբեք բայց դա վտանգա պետական անվտանգություն որովհետեւ եթե մարդիկ են նստած որոնք տարական մարդկային հարաբերություններ չեն կարողանում ողանան դա վտանգում է պետականությունը դա մեզ ոչ մի բան չի վտանգում մենք ոնց որ ազուսեցյակայինք այնպես են մնալու են դրա համար կարծում եմ որ ը լուրջ խնդիր ունենք պետության մակարդակով։ Ա կարծում եմ, որ Ա, ներկայիս ղարչապետը հասկանալով Թրամփի հնդրություններից հետո իրավիճակի փոփոխությունն, պետք է զարգտա հասարակական ծառայությունների ստեղծմանը, անկախ հասարակական ծառայությունների ստեղծմանը որ եթե հարվածա Հայաստանին այդ առումով կարող է անկախ հասելի լինի եւ մենք պիտի պատրաստ լինենք ուրեմն անկախ ցրկտուրաներ ունենալ, որոնք որ անկախ որոշումներ այդ ժամանակ կայաստան, որ եթե հարվածը լինելու է կառավարության պատճառով։ Հա, ոչ միայն կառավարության, այլ նաեւ կառավարության պատճառով եւ հարվածը լինելու է։ Ոչ թե կառավարությանը Հայաստանի Այդ դեպքում կարծում եմ, որ պետք է մտածել գուցե, ինչի՞ դրան, նոր ընտրություններ անել, ասենք հոկտեմբերի կոմերը, սեպտեմբերի կոմերը, ասենք, որովհետև հասարակական դիսկուրսն էլ դառնում ապելյացիան դիսկուրսը ավելի շատ քան թե գաղափարային, որովհետև տրտեսական դիսկուրս չկա, որովհետև այսօր ը իշխանությունները երեկվա իշխանությունները նույն մոդի մեջ են Ղարաբաղի հարցում դիսկուրս չկա, որովհետև անկախ որ Ղարաբաղի բանի այդ վերամյալված հայ, վերամերոց հայաստանի շարժում չկա, այսինքն չի տարբերվում 3-4 4 իշխանություններն էլ Չենհենվում անկախության արժակարգի վրա։ Ես դրա մասնարարություն չեմ տեսնում։ Զուտ գնումա անձերի միջև։ Ավելի բարոյական մարդ, մի քիչ ավելի քիչ, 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 քիչ բարոյական մարդ, շատ ավելի արժանապատիվ մարդ, ովումի սամոն գողացավ, ովում գրիշտն(@"ն") վիրեց, ովում, չգիտեմ, պորտմանի մեջ 3 մանեթ փող դրեց, եւ այլն դատարկ դիսկուրս է, հատկապես ներկայիս վտանգավոր геоքաղաքական իրավիճակում, ես կարծում եմ ճիշտը սեպտեմբերի կողմերը, հոկտեմբերի կողմերը սկսել կազմակերպել նոր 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 խորտարան, ը Նիկոլ Փաշինյանի ռեյտինգը բավականին բարձր կլինի։ Ա հիմա, բայց գոնե հասարակության ավելի հավասարաչափ ներկա կլինի խորտանում եւ այդ բանա Facebook-յան քվուրքիա վարա գոնեք տեղափոխվի խորթարանն էլի Պարոն Վարդանյան, առաջարկում եմ, քանի որ այսօրվա մեր ժամը սпарվում է, ես առաջարկում եմ, որ հաջորդ հաղորդմանը խոսենք ընդանուր Facebook-ում ու մեր հասարակության մեջ տիրող իրավիճակից։ Այսինքն ինչ-ի ինչի ենք մենք իրար նման կետ վերաբերվում, որտեղ ինչեվ Հիրափոխությունը նմանատիպ process-ներ չկային մեր մոտ։ Այն ինչ որ մենք այսօր վստահաբար մեր բաժանորդներն են ռադիոլոսողներն օգտվում են համացանցից ու այն ինչ որ մենք տեսնում ենք իրականում զարուրելի է։ Ձենք մենք եւ վտանգավոր։ Մենք պաթետիկ բարեր չենք օգտագործում մեր տաղավարում, ծովորաբար չունենք այդ ծովորությունը, բայց այն ինչ որ այսօր տեղի ա ունենում, դա իրականում զարուրելի է։ Սիրելի ռադիոլոսողներ, այսօր այսքանը։ Մենք կհանդիպենք հաջորդ երկու շաբթին։ Ցտեսություն։